Շնորհակալ եմ Տիկին Հովհաննեսյան, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա, որ մենք պատվաստված պիտի համարենք այն քաղաքացիներին, ովքեր երկու դեղաչափ ներարկումը ստացել են, եւ հետեւաբար մեր պատվաստված քաղաքացիների թիվը 263,000 է, եւ մենք արդեն որոշումը կայացվել է եւ բոլոր նաեւ բաց տարածքներում դիմակի կրումը պարտադիր է եւ ոստիկանությունը հետեւում է եւ պետք է հետեւի ամենայն խստությամբ, բայց մենք պետք է մեր քաղաքացիներին շարունակ այդ ուղերձը տանք, որ կորոնավիրուսից մահվան հավանականությունը նվազեցնելու տարբերակը պատվաստումն է, ուրիշ տարբերակ ուղղակի չկա, սիրելի հայրենակիցներ։ Տեսեք, այսօր մեր առողջապահական համակարգը գերծանրաբեռնված է։ Մենք տեսականորեն արդեն այն իրավիճակում ենք, եթե տանը սպասող մարդ կա, այն նշանակում է, որ մեր հիվանդանոցներում տեղ չկա այլևս։ Եվ հետևաբար մարդիկ մահանում են, ամեն օր ահազանգեր են, ամեն օր հասկանալիորեն շատ ողբերգական արձանագրումների են կարողանատես լինեմ, բայց ի վերջո մենք նոր չենք ասել, մենք շատ վաղուց ենք ասել եւ ասում ենք, որ դրանից խուսափելու միայն մեկ տարբերակ կա՝ պատվաստվել։ Մենք լոկդաունների չենք գնալու,